Cel soborutia meč Abana Karchiga, bajc Mer soborutia meč Amatu Marneru, meč Abulutian, Amen Mart i Arad Orkutiun, paž lekci. Ostajem Cel Sardin Mečdera, Pan Rabir, Sud Poskova. Ուրեմն ադորալիտ մինի դամ, որպեսի շինության համար մտի գնենք, մինչ այդ հարմարգը դեսնեմ, որ ծեզեն մեկ երկու եզրապագիչ համարներ բաժնեցին, համակումարներ դուկան գերտան վերջանան, այդ ասպատաշուրջը ձեզի հետ կմնա, Սուրբ Հոգին ձեզի հետ է, դուք իրարուն եք և ասիկ ամենամեծ հարստություն է։ Հյուրեր ուկան ու գերկան, այդ դերոջը խոսկը հոն է, դուք խոսկ ունիք, և խոսկին մետքը վստահիք, և Սուրբ Հոգին մետքը վստահիք։ Համարը գա Օսիա 10-12-ի մեջ և ուզեմ, որ այս նգարը դրվի, գսե ձեզի արդարությունով ծանեցեք ու ողորմությունով ընձեցեք և շրգշարված երգիրը հերգեցեք, կանձի դերը պնդրելու ադեն է, մինչև ինկա ու ձեր վրա արդարություն դերը։ Այ հրամ է իր զատերպետ, չմշակված երգիրը հերգեցեք, կանձի դերը պնդրելու ադեն է, ոսիր մգա, և այս սիրդը հերգվելու բերվում է։ Ամեն մեկըտ այս սիրդը պետք է հերգել։ Մեր բոլոր կյանքի ընթացքին մենք չմշակված սրդերը պետք է հերգել։ Հիմա գոյ մեկ համակումար, գրնա ասկիս պրնալ, բայց երբ վար ինչնենք, պետք է շարնագենք այս սիրդը հերգելու, կանի որ մշարգվելու պետք ունին։ Ազո ժողովուրդը շատ ձանատ էր հողակործության, գովարածներ, հողակործներ և աստված պատկերներով ոսեր է ժողով։ Ոչխա, պնություն, ձաղի, ավ ասիկ ասի օրինակները մեկն են։ Եվ ժողովորդը շատ լավ հասկացավ, թե ինչ ասել դուզեր ասված, չը մշակված երգիրը հերգեցեք։ Երգիրը հերգվելու պետք ունի, քանի որ նա չոր է, չէ։ Հողը պետք է թարնա։ Եվ մագերեսեն չեին թարցնել հողը, այսինքն պահը բրիչը պետք է խորում իչներ և նման թարմը, որպեսի ոտ աշխալի, որպեսի այդ հողը կշրվի և սերմին, պարի սերմին դեր բարգաստրի։ Եվ ասված իր ամբուր իմասությունով շատ պարտ բատկաններ չե� Եվ ամեն մարդ ասկծավ, որ իրենց սիրդը տագավին կարձր է, եմ մանավանդ երանակներ գային, որ հողը բավեստինի մեջ այդ արելուն դա գիպանի մեզ գր կարձրանար։ Մեր սիրդը միշտ կարձրանալու են տագային, միշտ կարձրանալու են տագային։ Եվ այս սիրդը, այս մերսըտի հողամասը շարմը
mëshak velu betë puni, qër velu betë puni, betë ke senë sami, qeske nërë, al hokën lërë, al mëshak të u, qeske nërë, jere si vratë së ke, jere si ke në mërajt hoë, hovan të ashtë një vratë së, qeske nërë. Ja majsë orelu të të cikin, ajde, por, menk mersir dhe mëshakin, asë të zohet, ajt hanë për në qënë dhe të cënë lërë, u në irë, avën cënë, qënë irë, së kësit. Asë të zohë posë të cënë, ku ajt sërbit me që, tavcur bërë, rabokcur, qëre, ja vasi ka tun bidere nësë, mi e spasër dhe u rishërme, tun anë hada besë nësë. Եվ ասված կեզի միտեցըցն է, որ ինչ կա տարմություն կա, սդախոսություն կա, շնություն կա, ակարություն կա, նախանց կա, ավելություն կա, ավողտի պակաս կա, խոսկի ձարավ չէ կա, ինչ որ է, բետք է այս սրդի, մեր սրդի բողը տարնա։ Եվ բողակործը այդ սուրվ երկատը գիչեցնե այդ օրին մեր մտյան չներ, ամեն ուժը գտնե, որպեսի այսպես մեծ հողաշեր մտարցրե, պապկության չի վարդիր, ավան սիրեմ կեզի շատ ծացին են, լպան, դպան, ախնայիր է ուսրդիտ հետ և ուսրդիտ մեղբերները, մի խնայիր, ըսպանե զաման, մի ծկեր, որ կլուկ ներցնեմ, մի ծկեր, որ աջին, որում այս ոս 5-6 կլուկներ եթե գարտար ուտը, ուր հոն կրված է, որ մարմին պոլով գործել մենք պետք է ըսպանենք. Որևն այս նգարը, այս հորումը մեզ երբ տողնը, Սուրբ Հոգին էդ մեր ունեցած հարաբերությունը, Իրանու էդ մեր ունեցած հարաբերությունը, Աստված մեր սրդով է դակրված է, այս սիրդը աշխատանք կուզե եվ չի վերջանա։ Համակումարը վերջանա, բայց սրդի, կործը, մշատումը դիլի չը վերջանա։ Այդվես որ այս խորութով պետք է մեկ լինի։ Եվ ուրիշ խորութ ունով, որ կուզեմ բաժնեցին, դրնաս մարել եր, բայ Սովորական ուսակշություն է, ախ միչ լավ ուլավ ուսմանային, ոսկենային, ասիկա լավ է ասան, ոտը ավը, հերութը դաք է, իմով ուսիտ վիետա, եվ այլ, բայց բետք է վարինչն էին ավ եմ ույսը լալու։ Մատյոս 18-րդ այս երեկ իր հետ էին։ Եր բանկությունը ձեզի ծանոտ է, Մովսես եղյակ երևնա, բայց ծերուշատության կարսնեմ ութերոտ համար, եվ ասի շատ կարևոր համար ունեք։ Եր մեր այս համակումարին համար կարևոր պանմն է, հսե աչկերին վերծուցին միայն Հիսուս է, միայն։ Հովանեսը հոն է, բետրոսը հոն է, այսինքն երիան հոն է, Մովսես ինք ոգիք հատին։ Մատիկ ուկան ու գերտան, բայց Հիսուս գմնա։ Եվ տուն ասոր գարել ուղջում։ Մեկը մի դեսնար, ոչ մի խոսովը, ոչ ասի, ոչ անի, թուն եմ պանի չնես մետ հոգիի բերտուրիս, այդ ամ Հիսուսի եմ պավարարի կեզի, կեզի եմ կալելու, խոսելու, ոգնելու, մեկը չնես սան, բայց մի ամ Հիսուսը։ Լույս, որձարություն, լավ կաներ են, շատեր ենց ուշատությունը գետրոնացնեն այս այլանգելության, երեսը պայրեցավ, հակուսները ջետմրցան, շատերու ամար երազ, լույս, հրաշ, աս տաշխալաները գիտեք, շատ կարելոր են, եթե լույս չլլա, արիկակ չլլա, ջերմակ հակուս չլլա,
ադիգարի գորեն օքեորի դարձ, բայց այդ բոլորը լոգիկայի մեջ ուքանու երբան, բայց միայն Հիսուսը։ Ուրեմն Հիսուսը էսը միայն։ Եվ ադիգարը բավարարեցեցի։ Շատ լավ։ Հիմա ես կուզեմ ավելի շուտ մենք իրարու շինություն ունենալու համար։ Արդյոք որ արտահայտություններ ունին և ուզեն արտահայտվի, համակումարին Աստված ինձ ցույց տվեցի։ Շինության համար, եթե խորհիս որ, եթե այս բանը ասեմ, Հովինս կշնվի, եկեղեցին կշնվի, ինչու՞ չէ, աղբյուրը պարգին համար կմնաց վրայի։ Բայց մի քանի պայմաններ ունի։ Երբ այսպես արին կուտան, փորձություններ կան, որ մեկը պատմություն պատմելու է սկսի։ Ալցիան է, ներկայ է, նմորնան որ ինչ մի դպոսի։ Եվ ամեն մարդ գիտե Տորոնտոյի մեջ, որ մեկը չի գնահատել, շատ սիրով և դեր է գնահատել։ Եվ ձերդս վերցնեմ դունստի, գսեմ ու պատ։ Փոստատիկարներ պետ չունի, ուսան պետ չեմ մենա։ Ուրեմն հետևյալ կերպով իդտա։ Մի ինձ է այս համակումարը շատ օգնություն եղավ, ադիգատամը չի նշանակ։ Ես արձեց մեր շատ օգնեցա։ Մի ինձ է շատ լավ էր, բոլոր վարկանները լավ էին, ասիկա չէ նպատակ։ Միտես ես, օրինակի համար, այս համակումարի սերս ավելցրավ սուպերքի համտել։ Կանի պարե, այս է որ կարգին գալել։ Մեկ նախատարսություն։ Երբ որ եկրորդ նախատարսությունը լա ցերկիս տեսնես, ըսկուշացիր, մի տեսնեցին արկեսի։ Շատ հստակ պետք է գալը, մենք էր նա ասել, Աստված հայտնեց, որ ես սուրբոգին դրդմեջ ուցած եմ և ոստվանից եմ։ Ուրիշ մեր նա ասել, մերկը դեսա գյանքիս մեջ և ուղագի աղթզո կացի, խաչին կացի և հոն, հոր զղջումով լերողջում կտվեցի լերողջնում։ Ուրիշ մեր նա ասել, հարավելություն աստծո հետ ազոշնոտու ուղկրի ես իմ սենյակիս մեջ, որ երբ ինչնամ աստծո եմ իմ հարավելությունը սպիտի ավելցնեմ։ Հստակի, ով որ այս նախտասույն ավելի ես է, հետո լավ չէ լավ հարավելությունը, սիրով կաշվերի, երավ, լավ, որ մի հետքը ուղկի բախտրվի նվիրման հիմա, կարգը ադեններ արջել եգերի բոտկի գայնեցեք, գիտեք, ասպարել է դրնան լավը լավ, ինձ է համար, ոչ արջել կալը, ոչ նստիլը, ասյան դրնան օգտագարան ու հետ, ամբեր է գարելոր գիտեք ինչ է, մեկ ամիսվեր չգուրեց, մեկ ամիսվեր, երկ ամիսվեր չգուրեց, բարդ պատիր ես որությունը։ Ես աս պանալով հետարը պարջել։ Երկու ամիս վերջը թուն ով ես։ Եթե այս հոգին մնացում մեջը դրում աստված գործ մանարք ես։ Եթե երկու շապատեն պատարյած վերջացան, ինչ պիտնենք, մեկադարմ մեկ շապատ, մեկ ամիս, մեկ տարի, բոլոր գյանդը, ոս է, որ սուրբոգին քործ պետք է տեսնեք, համոր հարազատ քործը, ոչ թե մարդկային քործը։ Շատ լավ, ուրեմն աղոտքի բավիլում, բայց գա մեկը, որ մեկ նախատարություն ունի, սրդի ավելի կարջ կրլած դերոչ համարը բգայերը։ Եթե չգա, շատ լավ, դուր գնարդ որ մեկ որպնուվատ չեն և այդերս
Na badar şöyle inzinorem mi diye geldi. Ayo, rahmetse. Par sat sen ki onu diye geldi. Yes, abeli camiye kadar anlatayım. Festikov. Zolay abeli bir caması tarafı kavuklu bir abeli gartalıyorsun. Abeli şeyleri. Amen. So, ait, ait buktu. Ait, böyle şart ister Facebook'e zona bağlıcım bir dönem Facebook'e. Sırp iki abili camlar bir day ama İrem, tu bir de sektu nasak bu gayetsi. Yer bu şapalı emar tuzi. Yedi layın kayın kodu, çır avale genci bu gibi. Açıyorum ben. Yer al şimdi ben gelin. Yedele lambella. I think I took before it for Yegro Kasagati to that. I was. Yeguna Patas to that. Okay, then Yegro to that. What that's it? Yes, in that year, we got down very well. Asa Makumari. Then we have Shachus Gravit for Betty out them, more symbol of the Pose. Ye Pakam or Birzana, ye Bayeza. Amen. Sonra skiz fırsa pose de kanzı bu zaratma bitti. Ne yedi su ki ki baca bas bas olduk sanırım. Şimdi içe, oktagare, ay çağına gitti. Ay yok, yer bu ki gidesse, meramı evden çıkıyor, ay. Sırf o ki nabı mümkün skorçelo, asla mod, kajetsiz, olabili, mekçe, zoranam. Şartla, urakken, olabili, tu nabili Եվ ամա կումարեն մեր ավելի մոտեցի, այդ կամ է։ Ես որվետավոր սուպոքին դրդնեցնել շատ դրակավոր է և ադեմներ անդերելի տարին։ Որեմ սուպոքին դրդնեցնելը շատ դրանկավոր դրեստեն։ Ովորը սա դրանկավոր պետք է դրեստեն։ Հրամեցին։ Aska zor ne? Lav postudan uçun ne? Yer lav doruşu ne? Şat lav dıntana. Şat pasarik şut zor geçer mi? Ayo, uriş. Askom, askom da gönder. Gidek mi? Ayo. Şatla, nolup geçer. Iskatçın yer mi başkanınızız? Yerler daha yoktur. Şatla. Şatla, Burak Bey. Ayrı. Ayrı, Askom, Askom ve Hatta yok. Çoğuz, Mek, Öfesim, Öfesim. Rami. Սարակյան միշտպես է, որ հարին է մեր ուզեմ ճարգովս է, բայց կողություն աստուծով, որ մեզի հաղթություն գուտա դեր Հիսուս Քրիստոս ծնվով։
Por isso, palma, se não tinha a agricultura delas. Arătinator. Asta e șapșa ca mine care vor chedere în care de vor. Dacă nu vor e brochelul ca pe mine, vor cea mai arătinator. It's a one-to-one relationship. Amen. Vor arătinator năstat zăin, e vor afața vor vor în ele, e vor om, năstat ce în paite vor roșeți vor arătinatorul lui Hristin. At vor roșum aric, arătinatorul lui Hristin, vor ța ca pe mine. Շատրաս, այո, առաջին աթորը նստին, ասլայան հարաբերություն ոչ թե ուրիշին հավարտել, ուրիշին տրամակնուկը, ուրիշեն փոխարնել, թուն առացին, առացին։ Լավ, այնպես կտեսեմ, որ եթե ուրիշներ չգան, շատ լավ, այո, բանը։ Ինչը լիք։ Ամեն արի եվ մտածեցի եվ երջես բավական ասկումեցա չեմ ուզեմ, որ ասանք բարմակյան։ Եվ հոստվանեցա բարսեցո աշուշ։ Անշուշ հոստվանեցա, որ ես ատկեն դերիքի դեղ, որ ես ինչ կենեմ ես, ինչ է իմ սխանես։ Առաջվոր ամախումարի է դե, ինչ է դե ես, առաջվոր ամախումարի է դե, արդեն խոստովանածին է։ Ահա, օքեյ, շատ լավ։ Սո, ամախումար ավելի հաստատեց արի, ավելի կեզի ամրավն կեզ։ Շատ լավ, դերեն է, շնորհակալ։ Այլ համ է։ Եթե երկու հոգի միասին գաղոտ է, հոգ չէ, մի գինը։ Այնպես մեկ հոգի գաղոտ է, ուրիշմը գաղոտ է, հրամեց է գորկի է նենք, եր տողացի գա, ու նվիրմա հոգ կդրլա աստծոմ, ու պախատը հայտնե, ու սերը տայտնե, հարանդանությունը ազատ երկի, մի կաշկան տվի։ Մեր պերաները պանակ և դերը որտենք, դերը գհարնի անոտ գործիտ կպարապանին ապվողին մեջ, Հիստոսի է գիրեցի մեջ, հրամեցին։ Ոտ դեր շնակարը այս գերեցի անուշ ոսկերությունը, զիսորացում,
Ondër sërë po kjo gjecën se s'bosha e në njës po të rigurirë, pa një kësë jam marë koncept. A me një kësë ofte haqis, me aqari në nga nga ote më o më o patë si të fërë. Një marë është ka të mështë, Isus për që sa në më më kështë të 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 Dragomir Bare, Amazon Sharni, Amen. Dr. Omer, Tergabin, Amazon Sharni, Amen. Amen. Shnoragalem deri sus Եվոք է, որ այն գյանքը, որից մեկը բան չես, ապրիմ բարքի կամար փորձեմ, և կեզի արժանի մշակը նամոտեր, ուրիշներում խոսկը դալում և զանուկ կեզի հրավրելու, անլովըտ կխնդրեմ անլովը։ Կարկես ուզեմ ձեզ հետևյալ համարներով օրհնել,
Եվ ասի Ահարոնի օրդությունն է այսօր իր եկեղեցին ու գսե դերը օրդնեք ես, դերը օրդնեց ես, դերը բահեց ես, դերը պայծառացն է իր երեսը ձեր վրա ու ողորմից ձեզի, և դերը իր երեսը ձեր վրա վերցն է և խաղաղություն դա ձեզի, այս օրդությունը ձեզի հետ տարի, Աստծո օրդությունը մեծ հարստություն է, այս օրդությունները ձեր սրդի մեջ պահեցեք, օրդնվեցեք, դերը վայրեցեք, քանի որ յանքը վարժ է և յանքը շոգի մնե, ինչ որ դերոշ համար ունենք, այն ժամերը, որ դերոշը ներկայության մեջ կապրի, անիգավիտի մնա, անիգավիտի գիշեր։ Եվ այս պահում իմ շնորհակալությունս ուզեմ հայտնել բոլորին, ձեր սիրուհիներին համար հնարավորություններում, իմաստավորի հոգապարտության Գարո եղբոր, Արի եղբոր, Հասմի քրոջ, Մայրին, Սախոյին, որ մեղուին ես աշխատության երևը վազեց, Զարմերեքույր, Սայնի կամար մեծ օրդեցիր, Գասյան նվարկեց, լվեց և ուրիշ մեկը մնաց, բոլորեց, դերը բոլորը դարբոլորը։